այսօրվա օրակարգում նախատեսվում է նախ, որ ես իմ բացատրությունները իմ ելույթը ավարտեմ, դրանից հետո պաշտպանական կողմը միգուցե էլի ելույթներ կունենա, դեռ ես չգիտեմ ով ինչ է նախատեսում ներկայացնել, բացի նրանից ինչ որ նախատեսված է, դրանից հետո արդեն դատախազները իրենց ելույթները կունենան։ Չէ, այն նոր Երևան եկած հանգամանքներով, որ բողոք ենք ներկայացրել, չէ, այդ բողոքի ընթացքի մասին դեռ տեղյակ չէ։ Պան Ալման ինքնաբացարձակ միջնորդությունը մերժելու որոշմանը ծանոթացավ, կարող է պատճառաբանությունները նշել, ինչ է նշել դատարանը։ Դատավորը գտնում է, որ ինքնաբացարձակ հիմքեր չկան, ինքը գտնում է, որ դա նորմալ ընթացակարգ է եւ օրենքով նախատեսված ընթացակարգ է, որ դատարանի նախագահը ինքն է որոշում, թե որ դատավորը պետք է գործը քննի։ Չէ, նախ ինքը ընդգծում է, որ դա օրենքով է նախատեսված, որ դատարանի նախագահը պետք է մակագրի գործը այս կամ այն դատավորին, դրանից հետո անդրադառնալով վիճակահանությանը նշում է, որ վիճակահանությունը կատարվել է նրանով, որպեսզի կամայականությունը այդ որոշումը կայացնելուց բացառվի։ Դա ձեզ բավարարող չէ։ Չէ, դա մեզ բավարարող չի, գիտեք ինչու, որովհետև օրենքով այդպեսի բան նախատեսված չի։ Իսկ Եվրոպական կոնվենցիան 6-րդ հոդվածի առաջին կետը նախատեսում է իթիվս այլ իրավունքների, որպեսի անձի վերաբերյալ գործը քննող դատարանը լինի օրենքի հիման վրա ստեղծված։ Սա դաշնակցի 1-ի համար կանխաբարկած կար, որ նրանք կկանանավորեին, ոնց մեկ ինչ կանանավորեցին։ Ձեր մոտ կա այդպիսի մտավախություն կամ անխազգացողություն, որ այսօր դա կարող է լինել։ Ես ճիշտ ասած չի ուզի այդ զգացողությունները հիմա ներկայացնել։ Բանալ մեն այսօր այն ներկայացնել չեք ներկայացնել, հիմա դատական բոլիստը Տեսեք, անցյալ անգամ կիսատ մնացին, իմ ելույթը մնաց կիսատ, որտև աշխատանքային ժամը ավարտվեց, հիմա ես իմ ելույթը պետք է շարունակեմ և հասցնեմ ավարտի, իմ ելույթի մեջ անդրադառնալու եմ նաև այն հանգամանքներին, որոնք որ այն ժամանակ, երբ որ առաջին անգամ վերաքննիչ դատարանը այս հարցը քննում էր, այդ հանգամանքները դեռ առկա չէին կամ դեռ մեզ համար հայտնի չէին։ Այսօր քննությունը կավարտվի բողոքի և որոշումը ստացվի։ Չի բացառված։ Ուղղակի ասեմ, որ չի բացառված։ Կախված է լինելու մի շարք հանգամանքներից, նաև նրանից, թե ինչ տևողությամբ ելույթ կունենա դատախազությունը, քանի դատախազ ելույթ կունենա, և նաև ինչ մանրամասնություններով դատարանը հետագայում կհետազոտի գործի նյութերը։ Բողոքից հետո չէ՞ միջնորդությունները ներկայացնում։ Այո, ամենավերջում էլ է։ Այստեղ այսպիսի բան կա, նայես թե դատարանը ոնց կսահմանի, մեր ելույթներից հետո կներկայացնենք այդ միջնորդությունները, կամ միգուցե դատարանը առաջարկի ուրիշ տարբերակ բոլոր ելույթներից հետո։ Դա արդեն այս պահին ասել չեմ կարող։